Ես գործը կոչվում է ջղային կծկում։ Ծանում դս բախտի բերումով, կայացավ ինչ որ առումով, անհայտ ինձ Աստծո սուրբ կամքով, ծնվեցի մի խոսքով, հոգու պորտկումով, մարմնի ջղային կծկումով. Անհոգ էին տարիները մանկության, անսպառ էին պահերն երջանկության, այսպես ապրեցի մի հատված, իմ կյանքից խճճված, հոգու պորտկումով, մարմնի ջղային կծկումով. Անցան տարիները մանկության, անցավ զգացմունքը երջանկության, և կյանք ես մտա հուսահատ, թե ինչպես ամեն մարդ, հոգու պորտկումով, մարմնի ջղային կծկումով. Ու կյանքը իմ կարջ ես կապրեմ, անշուշտ կարոտի զգացմունքով, կյանքիս երկերը կերկեմ, անթիվ քանակով, հոգու պորտկումով, մարմնի ջղային կծկումով. Կանցնեն տարիներն ինձ տրված, կանցնեն մշուշի մեջ կորած, և մահն առերես կտեսնեմ, ինչպես ահածեց, հոգու պորտկումով, մարմնի ջղային կծկումով, հոգու պորտկումով, մարմնի ջղային կծկումով.